Солнце,
Yeah.
ուշին, բայց մի օր էլ գալու է Տիգրանակերտն եք ազատելու, համոզված եք։ Իսկ հիմա ժողովուրդ ջան, մեր համերգը մոտենում է ավարտին, պիտի խնդրեմ, որ բոլորը ոտքի, վերև, ներքև, բոլորը ոտքի, և մեր պարախումբը, Երևանի պարախումբ, այստեղ եք, բոլորդ միած շուրջ պար եք կազմելու այս ինձ, Բոլորը շուրջպար, միասնական շուրջպար եւ նստած մարդ չպտինի։ Այս երգը վերաբերվում է սուրքահայ մեր հայ ժողովրդի։ Թույլ տվեք կանչենք արաբոյին եւ ես արաբոն։ Ամեն։ Ցանցածներով այս սրահը